Հայաստանի ամենափոքր մարզում 2022-ին ստեղծվել է 49.5 հեկտար ինտենսիվ այգի, պետական օժանդակության ծրագրի շրջանակում Վայոց ձորի աշնանացան ցորենի ցանկատարածությունը կազմել է 339 հեկտար։ Լիզինգային ծրագրով ձեռք է բերվել 18 միավոր գյուղտեխնիկա, տրամադրվել է 1.1 միլիարդ դրամ վարկ։ Նույն լիզինգային ծրագրի շրջանակում մարզում ձեռք են բերվել ագրոպարենային սարքավորումներ, ծախսելով 201 միլիոն դրամ։ Վարչապետին զեկուցվել է, որ 2022 թվականի ընթացքում մարզում Խելացիան ասնագոմի 3 մասնաշենք է կառուցվել, գործող 6-ին ընթացիկ տարում կավելանա եւս 5-ը։ Վարչապետին զեկուցվել է 2018-2022 թվականներին մարզում իրականացված սուբվենցիոն ծրագրերի մասին, որոնք 105-ն են, 4 միլիարդ 863 միլիոն դրամ ընդհանուր արժեքով, մոտ 2.8 միլիարդ դրամը հատկացվել է պետական բյուջեից, ավելի քան 2 միլիարդը համայն քային միջոցներից։ Այս միջոցները ծախսվել են ասֆալտապատման, լուսավորության, ոռոգման համակարգերի անցկացման, փակելի բարեկարգման, մանկապարտեզի նորոգման համար։ Տեղեկացվել է, որ 2018 թվականից մինչ օրս Վայոց ձորի մարզում հիմնանորոգվել կամ կառուցվել է ընդհանուր 165 կիլոմետր ճանապարհ։ Այս կարգի կառուցները կյանքը երկարացնում է ճանապարհը, որովհետև ասենք սա երաշխիք է, որ ջուրը նորմալ կհեռանա ու ասֆալտը երկար կդնեն, էլի որտեղ կարանք տենց անեն, տենց։ Գետափամայքում սուբվենցիոն ծրագրերի շրջանակում վերակառուցվել է միջհամայնքային ավտոճանապարհը, տեղի դպրոցի դիմաց կառուցվում է նաև բնակչության համար կարևոր նշանակություն ունեցող վերգետնի անցում։ Երեխեք, գիտեք այսօր ինչ են որոշել։ Որոշել են, որ ձեզ համար որտեղ մոտիկա ստեղից։ Մենք ձեզ համար մտավ մարզադպրոց կառուցենք, լողավազանով, բանը որ գնանք լողա սովորենք, պարապեք, սպորտով զբաղվենք, ճիշտ են կարևոր։ Այո։ Մարզի 17 մանկապարտեզից ամբողջ տարին գործում է 13-ը, ջառուսման խնդիր ունի 4-ը, մասնակի նորոգման և կահավորման կարիք 9-ը, հիմնանորոգման կարիք ունի 1-ը։ Արենի համայնքում կառուցվում է 1 մանկապարտեզ, 2023 թվականին նախատեսվում է կառուցել 2 մանկապարտեզ Եղեգիս և Արենի համայնքներում։ Ընթացքի մեջ են Եղեգնաձորի թիվ 1 հիմնական դպրոցի Չիվա, Եղեգիս, Գոմք բնակավայրերի նոր մոդուլային դպրոցների շինարարական աշխատանքները։ Գետափի միջնակարգ դպրոցը նախագծման փուլում է, մասնակի կարգավորվել են 9 դպրոցների առաջնահերթ լուծում պահանջող հիմնախնդիրները։ Նիկոլ Փաշինյանը ծանոթացել է նոր դպրոցի շինարարական աշխատանքներին, զրուցել դեռևս 5 դպրոց հաճախող աշակերտների հետ։ Բայց չես տեսնում, որ այնտեղ դպրոց են կառուցել։ Բարդ էս գնալու։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանին տեղեկացվել է, որ ուսուցիչների կամավոր ատեստավորում է անցել դեռևս 16 մանկավարժ, որոնց ամսական աշխատավարձը կրկնապատկվել է դառնալով 250-ից 300 հազար դրամ։ Վարչապետը հանձնարարել է աշխատանքներ տանել, որ ուսուցիչներն ավելի ակտիվ դիմեն ատեստավորման։ Երկրի ղեկավարին ներկայացվել է նաև մարզի առողջապահական ծրագրերը։ Վարչապետը նաև տեղում է ծանոթացել Եղեգնաձորի հիվանդանոցի շինաշխատանքների ընթացքին։ մրցույթները, կազմված են տեխնիկական ողջ ընթացքները եւ մենք արդեն մինչեւ օգոստոս ամիսը պետք է որ ունենանք արդեն մատակարարների մեկ տարի։ Հիմա հասցնելու ենք օգոստոսին։ Հա։ Մարզի բժշկական հաստատությունների համար ձեռք են բերվել նոր ցարքավորումներ եւ շտաբ բուժօգնության 2 մեքենա։ Բնակիչները համակարգչային շերտագրման համար այլևս մայրաքաղաք գալու կարիք չեն ունենա, քանի որ Եղեգնաձորի բժշկական կենտրոնը նորոգվել է, ձեռք է բերվել համապատասխան ցարքավորումը։ Այս ներդրումով քաղաքացու ծախսը աստորեն միաթանորեն կրճատվում։ Պատասխանատուները տեղեկացել են, որ արդյունաբերության ոլորտում 2021 թվականի համեմատ 2022 թվականին գրանցվել է 13%, գյուղատնտեսության ոլորտում 9.1%, շինարարության ոլորտում 36.3%, ծառայությունների ոլորտում 35.1%, առևտրի ոլորտում եղել է 1.1% նվազում։ Նախորդ տարվա ընթացքում մարզի այցելել 175,000 զբոսաշրջիկ, որը 2021 թվականի համեմատ ավելի է 17,000-ով։ Անդրադարձ կատարվել նաև Վայոց ձորում ժամանակակից մարզական համալիրի կառուցման հնարավորությանը զբոսաշրջության տարբեր ճյուղերի զարգացման հեռանկարներին։ Հաշվետու ժամանակահատվածում մարզի համայնքների սեփական եկամուտները նախատեսված են եղել 1 միլիարդ 191 միլիոն դրամ, սակայն հավաքագրվել է 1 միլիարդ 101 միլիոն դրամ սեփական եկամուտ, կատարողականը կազմել է 92%-ից ավելի։ Մարզի 15,900 հեկտար վարելահողի միայն 60%-ն է մշակվում, աշխատում են այդ ցուցանիշը բարձրացնելու ուղղությամբ։ Վարչապետ Փաշինյանը հանձնարարել է խրախուսել ինտենսիվ գյուղատնտեսական ծրագրերը, որոնք իապես բարձրացնում են արդյունավետությունը։ Միաժամանակ ընդգծվել է մարզում առկա մշակվող հողատարածքների ծավալների մեծացման, սպանդանոցների գործունեության խթանման, սուբվենցիոն և այլ ծրագրերի միջոցով ճանապարհաշինության հզայման կարևորությունը։ Անի Օհանյան, Լուրեր։